Ես գնացել եմ Բերդ խոշորացված համայնքի Չորաթան գյուղ։ Եվ չնախատեսված ինձ մոտենում են, ասում են, գիտեք ինչ, այստեղ գեղագիտական կենտրոն կա, երեխեքը նկարում են բան, մտեք մի հատ, խնդրում եմ, մտեք նայեք։ Ես ասում եմ, շատ լավ, հաճույքով կմտնեմ, կնայեմ։ Այդ ընթացքում 15 րոպե երեխեքը պատրաստվում են, բերում են այնտեղ, շարում են իրանց նկարած նկարները։ Բերդ Չորաթան գյուղ։ Մտնում եմ նկարածա, ասում եմ, էս ինչ ես նկարել, երեխան կողքը կանգնած է, ասում է, Մասիս սարն է։ Ասում եմ, շատ լավ։ Հաջորդիվ գնում եմ, ասում եմ, ինչ ես նկարել, նկարել է Ցեղասպանության հուշահամալիրն է։ Հաջորդը ինչ ես նկարել, էլի ոչ թե անցյալի հետ կապված, ես հետո անցյալի հետ սկզբից շատ սովորական էր, ինձ նորմալ էր, մինչև այդ պահը, որ ես տենց մի հատ պատուհան կար, այդ պատուհանից նայեցի։ Պատկերացնում եք, Բերդում այդ բնաշխարհը։ Պատուհանից նայում եմ, տեսնում եմ, հոյակերտ սարեր են երևում, անտառներ, ու ուզում եմ հարցնեմ այդ պահին, բայց չեմ հարցնում, չեմ ուզում երեխեքի հետ տենց ինչ-որ խոսակցություն լինի, ու վերադառնում եմ, հետո գործընկերներին ասում եմ, այս բոլոր նկարները անպայման ֆոտո արեք, հետո գալիս եմ Երևան, ասում եմ, մեծ տպեք այդ երեխեքի նկարած ֆոտոները, հետո մի խումբ մտավորական գործընկերների, ում հետ որոշակի նաև հարաբերություն կա, հրավիրում եմ ու իրանց հետ սկսում եմ քննարկեմ, ասում եմ, կարա՞ք ինձ բացատրեք, ինչի էս երեխեքը իրանց պատուհանից երևող, իրանց միջավայրում երևացող այդ հոյակապ սարերը, այդ լեռնաշխարհը, այդ բնությունը չեն նկարում։